Աղջիկներ ջան, ողջույն, այսօր ավտոզակազով պատվիրած իմ շորն է եկել, հիմը չէ, ամուսնուս համար եմ պատվիրել, բայց կամերան տեսնում եմ գույնը լավ չի փոխանցում, ինքը գեղեցիկ խաքի կանաչ է, բայց սովորականից բացեցուց տալիս հիմա կամերան, ես նայում եմ, ուրեմն արտիկուլը ձեզ համար նկարեմ, 52, 34, 88, չափսը 46 է, իսկ բաղադրությունը 100% բամբակ, ասենք, որ շատ լավն է, մենք ես որակի էլի ունենք նախորդ կալեկցիաներից վերցրած, թե հիմա ինքը պահեստում չկա, բայց ամեն դեպքում նայեք, տեսեք, ինքը շատ սիրուն թեթև մոդել է, ամենակարևորը բամբակից, և հաճելի կլինի ու չի շոգացնի, հուսով եմ ամուսինս կհավանի, կարծում եմ կհավանի, քանի որ խաքի կանաչը նրա սիրելի գույներից մեկն է, ասեմ, որ ովքեր չգիտեն, չափը այս անգամ ընտրել եմ ավտոմատ ձևով, քանի որ ծրագիրը մեզ առաջարկում է նոր տարբերակ, թե ինչպես ընտրել, այնտեղ ուղղակի մուտքագրում ենք մեր տվյալները, չափսերը ավելի շուտ, և ծրագիրը մեզ առաջարկում է համապատասխան ռազմերը, ասեմ, որ ես փորձնական դա արեցի, ես գիտեի ռազմերը մեր, բոլորն էլ գիտեմ, բայց ծրագիրը կարելի ասել 100% հավանականությամբ ճիշտ ընտրեց չափսը, այնպես որ օգտվեք այդ ֆունկցիայից, ինքը բավականին հետաքրքիր ֆունկցիա, և ասեմ, որ կարող եք նաև նրան պահպանել, և ամեն անգամ ուղղակի անուն եք նշում, թե ում չափսերն է, և ամեն անգամ շերտ պատվիրելուց ուղղակի տվյալ անունը մուտքագրել, այնտեղ ծրագրով այդ ամեն ինչը կարգավորված է, ես հատուկ վիդեո նկարել եմ դրա մասին, եթե հետաքրքիր է, մտեք նայեք, այսքան երեխեք ջան։